İran ունի իր խնդիրը իր թուրքալեզու բնակչությունը, որը բավական մեծ թիվ է կազմում եւ բավական ազդեցիկ է եւ Թուրքիան էլ կարողանում է նրանց օգտագործել, որտեղ այդտեղ գործում են բազմաթիվ պանթյուրքիստական կազմակերպություններ եւ Իրանը հաշվի է առնում այդ հանգամանքը, իսկ իր ներքին կայունությունն է իր համար կարեւոր։ Բացի դրանից իհարկե պետք է մենք նշենք, որ Թուրքիայի եւ Իրանի հարաբերությունները վերջի շրջանում բավական դրական են զարգանում եւ սա պայմանավորված է այն հանգամանքով, որ Ամերիկայի Միացյալ Նահանգների այդ պատժամիջոցները, որ սահմանվել են Իրանի նկատմամբ, Թուրքիան շատ դեպքերում, այսպես ասած, չի ենթարկվում այդ պատժամիջոցներին եւ Իրանի հետ շարունակում է համագործակցել առևտուր եւ այլն։ Այնպես որ Իրանը շահագրգռված է նաեւ Թուրքիայի հետ ունենալու հարաբերություններ լավ։ Եվ երրորդ հանգամանքը հավանական է նաեւ դրա հետ է կապված, որ սկսվում է գործարկվել այսպես կոչված հյուսիս-հարավ երկաթգիծը, որը Իրանը մի կողմից կապում է Չինաստանի հետ, մյուս կողմից Ռուսաստանի հետ, եւ Իրանը դառնում է կարեւոր տարածքի կենտրոն, եւ այդ երկաթգիծը անցնում է Իրանի եւ Ադրբեջանի միջեւ, այնպես որ դա արդեն կառուցվել է այդ եւ սկսում է դա արդեն գործել կամաց-կամաց, այնպես որ այստեղ հանգամանքները բավական շատ են, որոնք ես կարծում եմ ազդեցին Իրանի քաղաքականության վրա։